Թմրամոլության եւ անօրինական թմրաշրջանառության դեմ պայքարում Արապգիրի ոստիկանների պայքարը հատկապես արդյունավետ էր մարտի 23-ին։ Առաջին դեպքում բաժնի քրեական հետախույզները համագործակցեցին անչապահացների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի գործընկերների հետ։ Ժամը 13:30-ին ապօրինի թմրանյութ ողբելու եւ իրացնելու կասկածանքով Մայրաքաղաքի Արամ Խաչատրյան փողոցում գտնվող Թիվ 132 դրոցի մոտ ձերբակալվեց եւ ոստիկանության Արապգիրի բաժին տեղափոխվեց Երևանի Արարատյան Զանգված 23-րդ համյա մի յերիտասարտ Անznakan խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով լցված կպչուն ժապավենի 3 փաթեթ ու կաթուցիջ նախաձեռնվեց քրյական վարույթ։ Նույն օրը զննությամբ դպրոցի հետնամասում հայտնաբերվեց տարա, որի մեջ կար նույն բառնակությամբ ևս 5 փաթեթ։ Յերիտասարտը ներկայացվել է քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննության առժվում են։ Նույն օրը ձերնարկված 1 այլ միջոցառման դեպքում արաբկիրի քրիական հետախույզները համագործակցեցին բաժնի համայնքային ոստիկանների հետ։ Դարձյալ ապօրինի դմրանյութ սահելու եւ վիրասնելու կասկածանքով Կորեայի զորում ժամը 15:50-ին նրանք ձերբակալեցին եւ իրենց վարած Nissan Tiida մակնիշի մեքենայով հանդերձ բաժին տեղափոխեցին 30 եւ 39 տարեկան երկու տղամարդու, նրանցից մեկը եղվարթի, մյուսը Չարենցավանի բնակիչը։ Անձնական խուզարկությամբ 30 նամյա եղվարծու մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի կար 80 փաթեթ մետամֆետամինի նմանող զանգվածով ընդհանուր մոտ 85 գրամ քաշով երկուսն են ներգայացվել են արաբգիր վարչական շրջանի քնչական բաժին նախաձեռնվել է քրեական որույտ նշանակվել են փորձակնություններ նախակնությամբ հանգամանքները པարզվում են ցանուցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով